Համացանցում դարձյալ ավելացել են շորթման դեպքերը։ Անհայտ անձինք օգտագործելով անվճար հայտարարությունների տարբեր էջեր, ինչպես լիստեյմը, նամակների ուղարկման տարբեր հարթակներ, փորձում են հասանելիություն ստանալ այլոց անձնական բանկային տվյալներին։ Այս մասին զգուշացնող հայտարարություն է տարածել Հայ Փոստ Փակ Բաժնետիրական ընկերությունը։ Տեղեկատվական անվտանգության փորձագետ Սամվել Մարտիրոսյանը բացատրում է, ինչպես է տեղի ունենում նշված խարդախությունը։ Գտնում են մաս, որ ինչ որ բան է պատճառում լիստայում։ Հետո իր այդ պայմանավորվում են, որ իր տղա գնում են անում այդ ապրանքի, ու հետո կեղ հայտոստի էջեն ուղարկում, իպր որպիսի առակումը իրականացվի, բայց դա հայտոստը չի, այլ նմանակ էջ է, և վրան դաշտերքան, որից հավաքագրում են մարդու բանկային քարտի տվյալ է։ Այսինքն իմաստը դա է, մարդուն կրթել, որպիսի ինքն իր ձեռքով իր բանկային քարտի տվյալները օգտագրի, որովհետև ուշադիր չի ու չի տեսնում, որ հայտոստի էջ չի, այլ դրա կլոնն է։ Հայ Փոստը ահազանգեր է ստանում, որ ի թիվս հայտնի այլ ընկերությունների իրենց ընկերության անվան և ապրանքային նշանի շահարկման ևս մարդկանցից բանկային տվյալների կորզման փորձեր են արվում։ Ընկերությունը տեղեկացնում է, որ իրենք օգտատերերի ստացած տարատեսակ հաղորդագրությունների հետ որևէ առնչություն չունեն։ Հորդորում ենք ձերն պահ մնալ առցանց հարթակներում գրանցված էջերի ծածկագրերը, հեռախոսահամարները, անձնագրերի համարները և այլ անձնական տվյալներն անծանոթ անձանց տրամադրելու առաջարկներն ընդունելուց, ոչ մի դեպքում չտրամադրել բանկային տվյալներ օգտվել բացառապես պաշտոնական աղբյուրներից, հայտնում են Հայ Փոստից։ Սամվել Մարտիրոսյանն ասում է, այս խնդրի դեմ պայքարի տեխնիկական տարբերակներ չկան, ընդգծում է, պարզապես պետք է ուշադիր լինել։ Մարդիկ անուշադիր են և իրենց տվյալները Հայ Փոստի անվան տակ անցկացվող ֆիշինգային հարձակման մասին բարձրաձայնել էր նաև տեղեկատվական անվտանգության փորձագետ Արթուր Պապյանը, ուսումնասիրելով 3 նամակ, որոնք ուղարկված են եղել Yahoo Mail-ի օգտատերերի։